Թուրքիան չի թաքցնում այն միտքը, որ չի աջակցում ՆԱՏՕ-ին անդամակցել ցանկացող Ֆինլանդիայի և Շվեդիայի կարծիքին։ Հնարավոր է հենց դա է պատճառը, որ այդ երկրները հրաժարվել են բավարարել Անկարայի խնդրանքը արտահանձնել Քրդաստանի աշխատավորական կուսակցության և ՖԵՏՕ-ի գործունեությանը մասնակցող 33 կասկածյալին։ Ըստ ԶԼՄ-ների, Ֆինլանդիան և Շվեդիան բացասաբար են արձագանքել խնդրանքների մի մասին, շատերն էլ մնացել են ամբողջությամբ անպատասխան։ Այս առիթով արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հեռախոսազրույց է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ։ Չնայած Թուրքիայի դիրքորոշմանը, Շվեդիայի արտաքին գործերի նախարար Ան Լինդենը ստորագրել է ՆԱՏՕ-ին անդամակցելու պաշտոնական դիմումը։ Նա նաև նշել է, որ Շվեդիայի դիմումը կներկայացվի Ֆինլանդիայի նմանատիպ դիմումի հետ միասին, երբ դա տեղի կունենա, դա չի նշվում։ Հիշեցնենք, որ Ֆինլանդիայի խորհրդարանը այսօր կհաստատի ՆԱՏՕ-ին անդամակցությունը։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել էր, որ Հյուսիսատլանտյան դաշինքի նոր ռազմավարությունը վերաբերելու է Ռուսաստանի զսպմանը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը նույնպես արձագանքել է ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության վերաբերյալ հայտարարությանը։ Ըստ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության, Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին էական վնաս կհասցնի Հյուսիսային Եվրոպայի անվտանգությանը և ընդհանուր Եվրոպա-մայրցամաքին։ Եվրամիության 27 երկրների արտաքին գործերի նախարարները կփորձեն համաձայնեցնել իրենց դիրքորոշումները Ռուսաստանից նավթի մատակարարումների վերաբերյալ Եվրահանձնաժողովի առաջարկած էմբարգոյի վերաբերյալ։ Դիվանագետների խոսքով էմբարգոյին դեմ են հիմնականում Հունգարիայի իշխանությունները, նրանք տնտեսական հետևանքների առնչությամբ մտավախություն ունեն։ Պետք է նաև նշել, որ Եվրամիությունը մոտեցել է հակառուսական պատժամիջոցների սահմանման վերջին կետին։ Պատգամավորներից մեկի կարծիքով, եթե ռուսական նավթի հարցում այդպիսի խառնակ շփոթ էր, անկանխատեսելի է, թե ինչ տեղի կունենա, երբ ընդունվի ռուսական գազից հրաժարվելու առաջարկությունը։ Արևելյան միջերկրականից գազը կարող է դառնալ ռուսական գազին այլ ընտրանք Եվրամիության համար։ Անկարան պատրաստ է մաս կազմել այդ գործընթացին, ասել է Թուրքիայի նախագահի արտաքին քաղաքականության գծով խոսնակ գլխավոր խորհրդական Իբրահիմ Քալնը։ Նա ասել է, որ այդ գազը կարող է այլ ընտրանքային աղբյուր դառնալ Եվրամիության համար, որը ցանկանում է նվազեցնել իր կախվածությունը ռուսական գազից Ռուսաստանի և Ուկրաինայի միջև ստեղծված իրավիճակի ֆոնին։ Իսկ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ Եվրամիության երկրների արտգործնախարարները չեն կարողացել համաձայնեցնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 6-րդ փաթեթը։ Նա հավաստիացրել է, որ այն հարցերը, որոնք դեռ պետք է լուծել, զուտ տեխնիկական և տնտեսական բնույթ են կրում։ Ինչ վերաբերում է պատժամիջոցների նոր փաթեթի հաստատման ժամկետին, Բորելը հայտարարել է, որ չգիտի, թե որքան ժամանակ կպահանջվի դրա համաձայնեցման համար։ Անդրադառնալով Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցության ՆԱՏՕ-ին, նա ասել է, որ Եվրամիության պաշտպանության նախարարները լիովին հավանություն կտան այդ հարցին, քանի որ դա կամրապնդի դաշինքը և Եվրոպական միասնությունը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը վարչապետի պաշտոնում նշանակել է աշխատանքի զբաղվածության և ինտեգրման գործող նախարար Էլիզաբետ Բորնին, որնը Ֆրանսիայի պատմության մեջ երկրորդ կին վարչապետն է։ Հիշեցնենք, որ նախընտրական քարոզարշավի ժամանակ Մակրոնը խոստացել էր, որ կառավարության նոր ղեկավարը կլինի բնապահպանական հարցերում բանիմաց և սոցիալական խնդիրներին քաջատեղյակ մարդ։ Հունիսի կեսերին Մակդոնալդս արագ սննդի ռեստորանների ցանցը կվերսկսի աշխատանքը այլ ապրանքանիշի ներքո։ Ընկերությունից հայտնել են, որ Ռուսաստանից վերջնական դուրս գալու մասին հայտարարությունը չի նշանակում, որ սննդի կետերը կփակվեն։ Նշվում է, որ նոր ցանցը կպահպանի թիմն ու ճաշացանկը։ Մատակարարների հետ համագործակցությունը նույնպես կշարունակվի, քանի որ նրանց ավելի քան 90%-ը ռուսական ընկերություններ են։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։